Ողջույն բարեկամներ։ Այսօր աշխովս ընկամի տեսնելուց, որտեղ 3 ադրբեջանցի երիտասարդ, այսինքն 2-ը կադրի մեջ երրորդը նկարում էր, հանգիստ զրուցում են հանրապետության հրապարակում։ Երևի տեսել եք սա։ Նայեք։ Çok da kalmıyoruz. 2 günlük çalmışık. Bir evinakan hayatskov. Evine kadın et. Arhamanakan. Kısa bir dönemde dolanmak çok şey. Telbiz'den çalmışık. Telbiz, Azerbaycan. Azerbaycan ne Azerbaycan? Güney Azerbaycan. Mesela çünkü ben o gün gördüm, afişte zat var, Gugus, ne bileyim, Endi, konser zat olurlar. Böyle konser zat da gelirsiniz mi? Azerbaycan'dan gelen, gelip okuyan olsa ya Türkiye'den gelirdi ya. Ya işte hem haskanım uçak olsun, ben şart vıstahak olsun. Arhamadakan, eto, efo Azerbaycan'ın tu Türkiye'ye zah olsun, olsun ben şart vıstah. Tekste to ağaçı, malminlere tarifmanen. Asen boz, մոլորված զբոսաշրջիկներին ոչ մի վտանգավոր բան չկա իրանց ներկայությունից, մաշուշտ, հաստատ իրանց մոտ դրոն չեն բռնել։ Սա է, դուք պատկերացնում եք ադրբեջանցիները հանգիստ Հայաստանի Հանրապետության հրապարակում, գոնե հիմա 3 հոգու մենք ֆիքսել ենք, իրանք չեն էլ մտածում, որ իրանք կարող ադրբեջանեն խոսան, տարածեն ադրբեջանից Թուրքիայից մեր հրապարակում ու իրանց թեկուզ մատող կպնող լինի, մատ հարցն են, տղա ջան, դու ով ես, ինչ ես եկել, գիտեք ինչի, որովհետև նույն ժամանակ այս նույն երկրի վարչապետը ամբողջ մարմնով, ամբողջ ծավալով քեցնում է, աշխատում է մի տեղ տեղավորվի Ալիևի մոտ, երկար տարիներ է տեղում ձգտում այդ մասում տեղավորվի ու միջև հիմա համառությունը չի կորցրել, ոչ էլ հույսն է կորցրել, որ դա վերջնականապես հնարավոր է ստացվելու իրեմոտ, դրա համար էլ ունենք այս վիճակը, չգիտես էլ ինչ ասես, Ժողովուրդ ջան, դուք կարող եք լուրջ չընդունել ես ամեն ինչը, որովհետև, հա երեք, մենք չգիտենք չէ քանի հոգի են, 3 հոգի են, 30 հոգի են, 300 հոգի են, որովհետև ով աստուգում, որ, ով աստուգում, որ իրենք այնքան հանգիստ են, հիշում եք մեկնել երթուղայինի մեջից էր խոսում նկարում ադրբեջաները, մի ամիսն էլ առաջ էր, երկու-երեք ամիս առաջ, մենք խնդիր չունենք, ուզում պատկերացնեք նման բան, մեկը Բաքվի հրապարակից, Բաքվը ցանկացած տեղից մեկը, հայերեն, Հայաստանի մասին խոսալով, սենց, իրա դեմքը ցույց տալով նկարել, ինչ կլիներ իրան զրը, ինչ կլիներ իրա հետ, ավելի ճիշտ, եւ դժվար է պատկերացնել, սա նրանից չի, որ մենք մարդասեր ենք, իրանք չէ, սա նրանից է, որ իրանք երկրի անվտանգություն ունեն, պաշտպանող մարմիններ ունեն, մենք ոչ, ես չեմ կարծում որևէ մեկը հիմա ավելի հանգիստ ազգում, երբ որ գիտի ադրբեջանցիները հանգիստ վխտում են, իրանց ռեպորտաժներն անում են, խոսում են այս մասին, որ Հայաստանն իրանց հետ կարտեզներով ցույց են տալի, գալի հրապարակ ներկայացնում են, ասում են էսի մեյնն է, այս հեղինական դեմքով էլ որ խոսում են, վստահ եք, որ դա մեր մասին էր խոսում, մեր մասին էր խոսում, իրանք լավ աշխատում են այդ ուղղությամբ, հիմա նայեք մյուս տեսանյութը։ Թուրքիայի պաշտպանության նախարարը պատմակեղծարարների այս շքախմբով մտնում է Անկարայի Բիլիմ համալսարան մասնակցելու հայոց ցեղասպանության մասին կազմակերպված թուրքական միջոցառմանը։ Ցեղասպանությունը անվանում են 1915-ին հայերի հետ պատահածներ, և թուրք նախարարը ցուցադրում է Թուրքիայի գլխավոր բարդույթը։ Ermeniler ise Osmanlı topraklarının bir bölümünde İçin alacak şekilde Büyük Ermenistan Հայերը նպատակ ունեին ստեղծել Մեծ Հայաստան, որը կներառեր Օսմանյան հողերի մի մասը։ Հայերը բուրըն լոբիստական գործունեություն էին ծավալում, դիմելով ամեն տեսակի մանիպուլյացիաների և քարոշչության մեծ տերությունների աջակցությունը ստանալու համար։ Հայերը և մեծ տերությունները այսպես պատառ-պատառ կանեին Թուրքիան, և Թուրքիայի մասնատվելու վախից էր, որ թուրքերի պապերը որոշեցին ցեղասպանել հայերին։ Թուրք նախարարի բացատրությունն է կատարվածին, որը ներկայացնում են թուրք ուսանողներին։ Բացի այդ, Հուլուսի Աքարն ավանդական ժխտողական թեզերի տրամաբանությամբ պահանջել է, որ Հայաստանը բացի արխիվները, թուրքական արխիվները զտված են վաղուց։ Աքարը ամոթ հանք է տվել հայերին և բոլոր նրանց, ովքեր ապրիլի 24-ին հիշատակում են հայոց ցեղասպանության զոհերին։ Տարին
Böyle siyasi açıklamalarla պետք է իմանալ, որ պատմությունը չի կարելի վերաշարադրել նման քաղաքական հայտարարություններով եւ նրանք, ովքեր այդպես են վարվում, պետք է ամաչեն նայելով աշխարհին եւ սեփական պատմությանը։ Քաղաքական հայտարարություններով եւ ռազմական ագրեսիայով պատմությունը վերաշարադրող Բարձրաստիճան Թուրք Պաշտոնյան խոսել է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների մասին, վերահաստատելով Արցախում պատերազմին թուրքական գործոնի ներգրավվածությունը։ Մեկ ազգ, երկու պետություն ընկալմամբ Ադրբեջանի խնդիրը մեր խնդիրն է, եւ Ադրբեջանի ուրախությունը մեր ուրախությունն է։ Սա բացահայտ ասում ենք։ Մենք մինչեւ այսօր մեր սիրելի եղբայրների հետ ենք եղել վշտի եւ ուրախության մեջ։ Սրանից հետո էլ շարունակ Թուրքիայում, ինչպես լինում է ամեն տարի ապրիլի 24-ից առաջ, այդ երկրի իշխանությունները բարձրացնում են հայոց ցեղասպանության ժխտողականության տոնը։ Թուրքիայի պաշտպանության նախարարը այս միջոցառման ժամանակ հնչեցրած հայտարարություններով ուրվագծեց այս ապրիլին ընթառաջ Թուրքիայի քարոշչական արսենալի առաջին իրենց երկրում վկայություններ են տալիս, որ մասնակցել են պատերազմին, օգնել են Ադրբեջանին, այսինքն վկայություն են տալի, ոչ թե եղել է ագրեսիա իրենց մասնակցությամբ, իրենց օժանդակությամբ։ Երբ որ մենք պետություն ունենայինք, իրենք վստահ լինեին, դա իրենք չեն խոսի, որովհետև կհասկանային հետևանքները։ Ինչպես ադրբեջանցիները Երևանում նկարվելով թքած ունեն հետևանքների վրա, անենց էլ պաշտպանության նախարարությունը, նախարարության ներկայացիչը, նախարարը, այս ամբողջ գիտաժողովի ժամանակ այս մասին ցուցմունք տալով թքած ունի հետևանքների վրա, գիտեք ինչի՞, ո՞տը չի տեսնում դիմացել պետություն, որ կարող է իրենց հայտարարությունները օգտագործվի իրենց դեմ։ Այդ երիտասարդները չեն տենում այնտեղ պետությունը, որ կարող է հանկարծ իրենց ԱԱՑ-ն օլորի օլորի ուայքի, հա, ու տանի համապատասխան տեղը, հետաքրքրվելով ով ես եւ ինչու ես եկել Հայաստան, կամ ինչ էիր խոսում ռեպորտաժի մեջ։ Վստահ են, որ դիմացը բան չկա, ինչ ուզում են ու։ Հիմա մեր գործ ես ամեն ինչը արձանագրել, եթե մի օր պետություն կարողանանք վերականգնել, կօգտագործենք այս բոլոր ցուցմունքները, խոստովանությունը, նախ խոստովանություն, որ իրենք ստիպված են ցեղասպանել հայերին, որովհետև հայերը մտածում են պետություն ստեղծելու մասին, ինձ թվում է նույն սցենարը հիմա օգտագործվում է Իսրայելում Գազայի եւ բանկի նկատմամբ, Պաղեստինցիների նկատմամբ, ինչ որ է, բայց մենք հեսա դրա մասին խոսալու ենք առանձին, հա, բայց նույն սցենարն է, մտածում ենք իրենք անկախություն են ուզելու, այլ ցեղասպանեն, օգտագործենք Արցախի սխեման, դա տարկենք, չկա մարդ, չկա խնդիր, դա տարկենք տարածքը, վերանա գնա։ Հոյակա բելույթը պաշտպանության նախարարի կողմից, եթե մենք պետություն ունենայինք, այ հիմա, հենց հիմա, դատավճիռը չէ, դատա գնում չէ, նոյեմբերի 17-ին էլ հրապարակվելու է դատավճիռը Հայաստանի հայցը ընդդեմ Ադրբեջանի։ Եթե մենք պետություն ունենայինք, այս հենց այս տեսանյութերը որպես ապացույց գիտեր, գիտեր, բայց ցավոք ունենք այն, ինչ ունենք, ունենք մի վիճակ, եւ հա շատ քանի ադրբեջանցին առանց մտածելու կարա գա, մենք չգիտենք չէ ինչ անելու, մենք չգիտենք չէ իրենք ինչ են ընդունակ, մենք չգիտենք չէ քանի օքի են, բայց մենք գիտենք չէ որ ոչ թե ատելով, մենք քնած ժամանակ էլ լավագույն երազը հայ սպանելն է դրանց, ասենք որ հայ են սպանում գիշերով իրենց երազի մեջ, այդ իրենց ամեն ոչ թե լավ երազ եմ տեսը, այդ իրենց լավ երազն է, բայց ես չեմ ուզում խանգարեմ ոչ մեկի անդունդը, հա, կարող եք հանգիստ մարդիկ շարունակել ապրել, դե լավ, ադրբեջանցի էլի մենք իրենց այդ առևտուր ենք արել, իրացից կանաչի ենք առնում, ապրում ենք էլի, կարելի է շարունակել նույն տրամաբանության մեջ ապրել, որովհետև ինչ բողոքում են, որ ես շատ եմ բարթացնում, ուղճացնում գույները, ես ասում ժողովուրդ ջան, չեմ ուղճացնում, ինձ իմ ադրբեջանցիները հանգիստ ամբողջ Հայաստանով կամ, բայց դուք միան հանգստացեք, որովհետև ասենք 40 տարի առաջ մենք իրացից ասենք նուր էինք առնում, այդ նուրը հետո ճիշտ առնում էինք Արցախից, բայց երևի լավ չէ, տանք իրանց, հետո իրանց ծառեն։ Ինչ որ այս է Հայաստանում տիրող իրավիճակի մասին, ասում եմ հիմա միասին նայենք ավելի անհանգստացնող բան, ուրեմն այսօր Բաքում եղել է քվեարկություն,
դատարի համար։ Մեծամասնությունը, ճնշող մեծամասնությունը կողմ է եղել հրադադարին։ Հրադադարին դեմ են եղել Իսրայելը, Աֆրիկյան մի քանի երկիր, այն աստիճանի երկիր, ասենք Պապուա Գվինեա այդ կարգի, Ավստրիան, դրանց կողքին, Սերբիան, ինչքան տարօրինակ է, և Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Իրանք դեմ են կրակի դադարեցմանը, այսինքն այս երկրները կողմ են, որ շարունակեն ռմբակոծել տարածքը առանց մտածելու հետևանքների մասին։ Հիմա կարող եք ասել, դե լավ, ռմբակոծում են։ Ես մեր դառնում եմ։ Այ եթե դուք ասենք թքած ունենաք խաղաղ բնակչության վրա, որ մահանումը դա ձեր անձնական իրավունքն է, դա ձեր աշխարհայացքն է, ես տեղանելիք չունեմ։ Ես ուրիշ բան եմ մտածում։ Եթե այս վիճակին Ամերիկայի Միացյալ Նահանգները մնացել այնպիսի երկրների հետ մի գծի վրա, ոնց որ Պապուա Գվինեան, դա իմ ապագա ռազմավարությանը շատ, չասեմ մեծ վնաս է, բայց բոլոր տեսակի հույսերից կարելի ասել կտրումը, որովհետև մնալ միայնակ Ամերիկայի Միացյալ Նահանգներին այս գործողությունների մեջ իր որոշումներով մեզ ձեռք չի տալի։ Իսկ Բորելը հայտարարում է, որ Եվրոմիությունը պետք է վերցնի խնդրի կարգավորումը իր ձեռքը, որովհետև Ամերիկայի Միացյալ Նահանգները չի կարողանում տապալել այս ամեն ինչը։ Եվ պետք է Եվրոմիությունը վերցնի իր ձեռքը և վերադառնա իր ոլորտը և աշխատի իրականացնել երկու պետություն բանաձևը, որին դեմ է Իսրայելը։ Ասում ենք երկու պետություն։ Ջարդել եմ հանեմը տեղից, մաքրել եմ այդ տարածքը։ Հիմա Եվրոմիություն փաստորեն Ամերիկայի Միացյալ Նահանգներ կոնֆլիկտ է հասունանում այս հողի վրա։ Ես ուզում էի հասկանայի, ինչի 1948 թվականին Ամերիկան և Բրիտանիան դեմ էին Իսրայել պետության ստեղծմանը, այսօր ամեն ինչ անում են, նույնիսկ պատրաստ են մնալ աշխարհի դեմ մենակ։ Տեսեք, կողմ Իսրայելի օգտին չի քվեարկել Ֆրանսիան, Գերմանիան, Իտալիան, Իսպանիան, ասենք հիմնական եվրոպական երկրները, ոչ մեկ կողմ չի քվեարկել։ Ոչ մեկ, այսինքն Եվրոմիությունում Ավստրիա, Հունգարիա ֆաշիստական երկիր է, այն կողմից Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Չնայած ես զարմանում եմ Բրիտանիան ուր այդ քվեարկության մեջ իրեն չգտա, Բրիտանիայի մաս վարչապետը անվերապահորեն հաստատել է իր աջակցությունը իր, բայց այնտեղ էլ ինչ է խմորումներ գնացել և խի Բրիտանիան չկա այդ քվեարկացնելու ցուցակում, ես չեմ կարող ասել, գուցե կա, ես չեմ տեսել, բայց որ 92 երկրների մեջ 10 երկիր է քվեարկել դեմ կրակի դադարեցմանը, այսինքն 10 երկիր է կողմ, որ դրանցից մեկն է Իսրայելը, որ Իսրայելը շարունակի ոչնչացնել տարածքը հավասարացնել հողը, դա փաստ է, ու փաստնել են, որ այդ երկրների մեջ 10 հոգու մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգներն է, ու Եվրոմիությունը ասում է, մենք քեզ թողել ենք, տվել ենք խնդրի կարգավորումը, դու փաստորեն չես կարողանում դա անես, մենք կվերցնենք մեր ձեռքը, որովհետև այդ մեր մանդատն է, մենք ենք տվել 48 թվականին։ Ինչն է տարբերությունը 48 թվականի Ամերիկայի Միացյալ Նահանգների, որը դեմ էր Իսրայել պետության ստեղծմանը Բրիտանիայի հետ, և հիմա ո՞րն է ձեզ տարբերությունը։ Այսօր մի հատ ամբողջ հաղորդում էի նայում, թե քանի 100 հոգի կա բարձր աշխատավարձով վարձատրվող լոբիստական ընկերություններում մարդիկ, առանձին-առանձին և ընկերություններ, որոնք աշխատում են կոնգրեսում, տարբեր բարձր աստիճան, տարբեր կարևոր տեղերում պետական, որոնք վճարում են ուղիղ Իսրայելի կողմից։ Միգուցե սա է պատճառը։ Այսինքն մի բան, որ հաստատ 48 թվին չկար, 48 թվին ուղղակի հրեաները չէին կարող ունենալ սեփական լոբի Ամերիկայի Միացյալ Նահանգներում, չէին կարող ունենալ, նույնիսկ Այնշտայնին, որ հրեա էր, բայց ինչն է ստեղծում ռումբերը,
ամենակարևոր ինքն է դրանց վրա աշխատում նույնիսկ ինքն չէին վստահում որովհետև ինքը բավականին լավն էր նախրիա է երկրորդն էլ ազատական կարծիք ունի ինքը դեմ էր պատերազմին չնայած ինքը աշխատում էր ռումանիայի ռուբլի վրա կեսում է ինքը նույնիսկ չէին վստահում Եվ այս արտադրությունը 1948 թվականի ամերիկյան միացյալ նահանգներին եւ այսօրվա ու այսօր ես առաջին օրն եմ ասել որ Իսրայելը հիմա վիճակի մեջ է դնելու եւ Եվրոմիությանը եւ ամերիկայի միացյալ նահանգները Եվրոմիությունը ոնց որ դա հետ է կանգնում իրա մաքրումը ասում է չէ ես քո խաղը չեմ խաղում դու չես կարող իմ անունից ռմբակոծել ամերիկայի միացյալ նահանգները իմ բնորոշմամբ եմ ասում կարող են չի պատանդի կարգավիճակում է մենակ մի բանի համար որ ինքը ռազմական համագործակցության պայմանագիր ունի ուղիղ պատանդի կարգավիճակում է կարող է իսրտե անում բայց չեմ կարծում որ նա իսրտե անում որտեղ ամերիկայի միացյալ նահանգները մի հոգի չի մի հոգի չի իրանք սրա համար է սա աջակցության համար այս ընտրությունների ժամանակ ես կարծում եմ շատ թանկ են վճարելու եւ դեմոկրատները մասնավորապես այն մարդիկ որոնք աջակցում են եւ հանրապետականները որովհետև հիմա Իսրայելին աջակցում են ցենց եւ դեմոկրատները եւ հանրապետականները այսինքն այն կարկառուն դեմքերը որոնց խոսացնում են նահանգապետներ, քաղաքապետներ, հա կան եւ դեմոկրատ եւ բանից հանրապետական շատ ված հետևանք ունենալու մեր համար ես մեր դառն եմ որ ես եմ ասում ոչ թե իմանալ մեկը որ այդ մարդկանց սպանում են դե հա ասա հասա համասը չի համասին եք ուզում սպանել մտեք այդ թունելներով ու ուզում եք սպանել իրակ անհաշիվ ռմբակոծում են ուղղակի անհաշիվ ու ասում են էլ որ թքածում են այդ ամեն ինչի վրա մեզ դա չի հետաքրքրում մենք նույնիսկ չգիտենք քանի հոգի համասի մահացավ ընդեր քանի որ դուք տեսնեք այդ տեսանյութերը կսարսափեք մտածեք միթե ես էլ ամարտ այես չեմ կարծում որ Հայաստանում նույնիսկ այսքան բանից հետո այդ եթե սակայն բեջանցիներ հրաապարակում են, չէ՞, ման են գալի։ Հայերը երազեն, որ մտնեն Բաքու բոլոր երեխեքին կոտորեն։ Ես դա չեմ հավատում։ Նույնիսկ այսքան բանից հետո։ Ինչու՞ սա է ու սկսեց կոնֆլիկտը։ Ես ինչպես ասել էի, ու սա երկար է շատ գնալու, որտեղ Ամերիկայի միացյալ նահանգները ոնց որ հետ տեղ գնալու չունի։ Միակ հետ գնալու տարբերակը ես նույնիսկ հուշեմ։ Նետանյահուին ուղղակի գահանգեց անելն։ Իրան դատելն է։ Սա իր ասարկած կաշանը, ճաշնա, 6 ժամ, 7 ժամ չարձագանքել ոչ մի բանի համար, որից հետո վերցնել ունենալի փրթե խաղակարգ, որ անվերապահորեն կոտորել, բայց աշխարհը հասկացավ, որ մի բան, այն հիմնական մասը։ Դες չգիտես, այդ կոնտրուցիոնն ա եղել 6 ժամ չարձագանքես, բայց դա դիմաց դու չես կարա մի ամբողջ երկիր ոչինչ չասնես։ Պասուն ընդամը բացի 10 երկրից աշխարհի վրա մնացած բոլորը հասկացել են այս ամեն ինչը։ Ça բացասական ազդելու ռեպուտացիայի վրա, միասնության վրա, Ամերիկայի միացյալ նահանգների եւ Եվրոպայության, ուղիղ խփելու է Ուկրաինային եւ Հայաստանին։ Ուղիղ։ Ա Ուկրաինան շատ ավելի վատ վիճակի մեջ է հայտնվելու, շատ։ Որովհետեւ եթե Ուկրաինայի խնդրի շուրջը աշխարհը հավաքված էր, շատ հստակ էր, կա ագրեսիվ Ռուսաստան, կա պարտվող Ուկրաինա, որին պետք է օգնել։ Որ ուզում է կռվի։ Իսրայելը արցում ծախփուլ եկավ։ Ծախփուլ եկավ, ով շահեցտե արցունքում Թուրքիան եւ Ռուսաստանը։ Մեր հիմնական ճշտամիները։ Այսինքն այն գերհզորուժը, որ ճիշտ է, Ամերիկայի միացյալ նահանգները երեք արաբապյանները ասում են, քան զենք ունի, որ կարող է ինչ ուզենա անի։ Եվ դա չի հարցի լուծումը։ Դա չի հարցի լուծումը, եթե քեզ աջակցումը աշխարհում քեզանից բացի եւս 9 երկիր, որից մեկն էլ ագրեսորն է։ Դա ոչ իման չի փոխելու։ Դա հա, ասենք դու կարող ես ռմբակոծել ես կոմենկում, բայց չէ՞ որ դա մանել բան կա։ Մակա քվյարկություն կա, ասենք դու իշխանել ուզում ես աշխարհից զոհվել, ես չեմ կարծում որ երկարատև իմաստով կարող ես այդ ռակետների վրա հուս դնելով մեծ հարցեր լուծել երկարատև իմաստով ռմբակոծել այո կարող ես հարթել այո կարող ես բայց դա չի աշխատի այնպես որ ոնից կգնում եմ չնայած ի՞նչ դժվար նայեմ որ մանավանդ անգլերենը չեմ ասում
Միակ տարբերակը Նետանյահուին ուղղակի բացահայտել է ստավադրության մեջ դատել ու թույլ տալ Մակին Եվրոմիությանը այս հարցը լուծի իր մանդատի տակ։ Ուրիշ ոչ մի ես հարցից դուրս չեմ տալ, չեմ տեսնում։ Այդ է կստաց կհաստատվի երկրագնդի վրա նորից խաղի կանոններ, որովհետև եթե երկրագնդի վրա չկա խաղի կանոններ, էլի առաջինը մենք ենք դուժում։ Որտեղ մեր հույսն ու հավատը այդ խաղի կանոններն է, որ ինչ որտեղ կարող է մեզ վերաբերվի։ Որտեղ մենք մեզանով, դուք տեսակ ով ունենք, դուք տեսակ ով ամեն նախագահը, ով ամեն վարչապետը, որ մեր թշնամին, մեր սպանողին սիրաշահում է, որ իր համար էական չի Հայաստանում ինչ է կատարվում, ինքը ցկաց ունի Հայաստանի մեջ ադրբեջանցիներ գնում գալիս, ընդհանրապես վաղը Հայաստան կմիտը չի լինի, վաղը նույն հանգստությամբ ասելու է, հա ես եմ ասել, Սյունիքից հանեք զորքերը, ես եմ ասել, տվեք այս դիրքերը, հա ես եմ ասել, տվեք այդ շրջանները, հիմնական կապող ճանապարհները, սպանելու է Հայաստանը վերջացնել գնա ու այս հանգստությամբ։ Միակ տեղը, որ մենք կարող ենք բռնել, դա Եվրոմիությունն է, ենել ընդհանուր խաղի կանոններ, եթե աշխատում են, եթե չեն աշխատում, մենք բռնելու տեղ չունենք։ Հասկացաք, հիմա այս կա ինչու է սա մեր համար կարևոր։ Բարյական կողմը դնում է մի կողմ, բարյական կողմը իմ համար շատ մեծ նշանակություն ունի, բայց խոսքս նրանց համար է, ովքեր ցկած ունենան այդ բարյական կողմի վրա, գոնե սեփական շահը ձեր համար կամ սեփական երկրի շահը, էականը, եթե էականը, ուրեմն աշխարհում պետք է լինեն կանոններ, նույնիսկ պատերազմը վարելու կանոններ պետք է աշխատեն, նույնիսկ թշնամուդ հետ վարվելու կանոններ պետք է աշխատեն, գերուն չի կարելի սպանել, սպանողին պետք է գնդակ արել, այսինքն դատել, Խամասին էլ պետք է դատել, Իսրայելի հետ հրամանատարներին էլ պետք է դատել, որոնք ռմբակոծման հրամանները են տալի, այս բոլորը պետք է միջև չդատվեն, կզգնակի ստանդարտները չի վերանալու, եթե կզգնակի ստանդարտները չի վերանալու, մենք չենք կարող թուրքերին, ռուսներին, ադրբեջանցիներին կանչել պատասխանատվության, չենք կարող, որովհետև կզգնակի ստանդարտներով է, նրանք ամենից դեմ են տալու, բա դու ո՞նց էիր անում, դու ո՞նց էիր անում, նա ո՞նց դու կարող ասես Ամերիկա Միացյալ Նահանգներում, ո՞նց կարող Ադրբեջանին ինչ-որ մի բան ասի, եթե դուք կասի, բայց Իսրայելը ո՞նց անում, նույն բանն անում, բա ո՞նց անում, նույն բանը, ինքը անում է պաղեստինցիների հետ, ինչու ես հայերի հետ եմ արել, այդ ինչի իրան կարելի է, չէր կարելի։ Հիմնական ես չեմ ուզում այդ մանրանորությունների մեջ մտնել, բացարձակապես, որովհետև մեր հարցը լուծվել է մեծ մասշտաբների մեջ, եթե մասշտաբների մեջ կա համակարգ արդարության, մենք կարող ենք սենց պուճուր հնարավորությունները կտրից բռնելու, եթե չկա այդ համակարգը, մեր թշնամիները պատրաստ են մեզ հոշոտել, մեր երկրի բանակը հանձնված է թշնամուն, այսպես ասած, ղեկավարիների իմաստով, նրանք թշնամի են, երեխեքին ուղղակի ամենաշատը որ նրանք կարող են անել, ուղղակի են քնելու այն բանի մեջ, տարածքում, որը պետք է ռմբակոծի, վերջ, այդ է, ուղղակի ասեն գնացեք, քնեք, մինչև ձեզ կռմբակոծեն, բանակը բերված այդ վիճակի, ահա չունենք, մասնավոր մաքսիմում կարողանա դրոն թռցնողի ձերբակալու, բայց ադրբեջանցիները շատ են հանգիստ, գնան, գան, իրենց էֆիրներն ան, եթերներն անեն, խնդրի չունեն իրեն, ածը չի, դա ուղղակի ճիշտ է, անվտանգության ծառայությունն է, բայց երևի ճիշտ կլիք վարչապետին կից անվտանգության ծառայությունն ունի, որը ապահովում է բացառապես առաջի դեմքին անվտանգությունը, դա կլիք գոնե արդար, այսօրվա համար այսքանը, լավ մնացեք։